Աշխարում մեծ ճանաչում ունեցող ճապոնական Max ֆիրման ներկայանում է բարձր տեխնոլոգիաներով հագեցած իր շինարարական գործիքներով։ Ի շնորհիվ ASEDL կազմակերպության, որը միակ ներկայացուցիչն է Հայաստանում, այսօր ներկայացնում է հայ շինարարին Max ֆիրմայի այս հրաշալի գործիքները։ Ավտոմատ պնևմատիկ մորջ, որը ակնթարթորեն կարող է ծակել և ամրացնել երկաթյա տարբեր հաստության կոնստրուկցիաները բետոնի հետ, փայտի հետ, հատուկ մեխրի և պտուտակների միջոցով։ Մեղմղրճող, շուրուպ հագցնող այդ գործիքները, եթե առաջում ասենք պետք է փամփուշտային տարբերակով պայթյունային ձևով պիտի մխրճվեին, հիմա այդ լրիվ ապահովում է բարձր ճնշման, կոմպրեսորային ճնշման տակ պնևմատիկ գործիքով, այսինքն 1 սանտիմետրանոց մետաղը հեշտությամբ կարելի է մեխել փայտին, փայտը բետոնին եւ այլ։ Այն աշխատում է այս փոքրիկ և թեթև կոմպրեսորով, որը ապահովում է 40 մթնոլորտ օդի բարձր ճնշում և միաժամանակ կարող է աշխատացնել 4 գործիք։ Ամրանները կապելու համար նախատեսված այս գործիքը, որը և համարվում է մինի ռոբոտ, հարմար է, թեթև, աշխատում է մարդկոցով, հնգապատիկ արագացնում է աշխատանքները և ապահովում շինության սեյսմակայունությունը։ Մինի ռոբոտը, որը արմատուրեն կապում է, այդքա կարող է մի հոգին մի օրվա մեջ 1200 կվադրատնի մետր կապի։ Այսի շատ արագացնում է, գործ առաջացում։ 9 հարկի մեջ շինարական ֆիրման կարող է 2 ամիս կրի։ Որակական բարձր չափանիշների մասին իրենց խոսքն են ասում Max ֆիրմայի ներկայացուցիչները և հավելում, որ այս գործիքները այսօր շուկայում միակն են։